ջուրը որ հիմա կա, նույնել է ջրի տակն էր, այդ շենքի տակն էր, տարիներ շարունակ, նույնել հիմա է, այդ շենքը գնաց քանդման, իրոք քանդման, եւ ճիշտ էր որ քանդվեց, որովհետեւ ջրի մեջ հերիքա ժողովուրդը խաբեն, ու հիմա ի տեղ դնեն, սա շենքի տեղը որ բերին շենք սարքեցին, մի ամբողջ գյուղ է, 500 բնակիչ, 5-600 բնակիչ, դրա առաջ կարելի է էս թողել ընդհանուր 300 երեխայի համար, էս 5 մետր, 400 հատ երեխա կա, այնուամենայնիվ ես միջինն ասեցի, էս 5 մետր տեղը թողնել երեխաների համար ու դուռը փակել վրեն, այդ ով ա իրանց այդ թույլը տվել, ով ա իրանց այդ արտոնությունը տվել, որ երկիրն իրանցն ա, երկիրը իրանց չի տղա ջան, ջուրը հիմա գնում, լցում այն շենքի տակ, այն մի շենքի տակ, այս էս դեմը փակել ա, այդ ջուրը հենց մենք նոր այդ գյուղից ենք գալիս, գերեզմանոցից, ողջաբեր գյուղից ա, այս հոսքը ընդեղից եկող հոսք ա, դուք ինչ ռիսկ եք անում, ժողովրդին տանում դնում եք այդ հոսքի վրեն, քանի տարվա գարանտիա եք տալիս, քանի տարվա, 5 տարվա, նորից դադարգյուն անես այս ժողովրդին, նորից փող կլպես, ա ինչի համար։ Ասում են ամուր մեր հիմքերի վրա է, մեր շենքը, այս շենքերը այնքան ամուր են, այնքան ամուր են, քանդելուց ճինարները նույնիսկ մեզ մեղադրում էին, ասում են այդքան ամուր շենք, բայց քանի որ ոտքերը կգտնվում էր այդ ակտիվ ջրերի վրա, քայքայվում էր, ոտքը քայքայվում է, այդ ջուրը քայքայում է, ինչ կա դեմը քայքայում է, նրա մեջ անհնարն է, 5 տարի հետո այդ շենքը նորից ոտք չի ունենալու, լինելու է մեր շենքի ճակատագրին, մեր 127-1-ի, որը շատ վտանգավոր էր, 67 թվին տվել են եզրակացություն, 8 թվին, երբ որ մենք սկսեցինք, 8 թվի, 9 թվին, 6-ը կազմակերպություն, ակադեմիա, չգիտեմ, սպասմա, բոլորը եկան, միահամուր եկան այն եզրակացության, որ ստեղ պիտի շենք չլինի, ինչու, որովհետև ակտիվ ջուրը, որ տիկինը ասեց վերևից գալիս է, դա ակտիվ ջուրը, քայքայումը, հիմա եթե, չգիտեմ, ցեմենտ, ամենաուժեղ ցեմենտ բիտոնը մնա դրա մեջ մի տարի, երկու տարի, վսյո, նա քայքայվում է, եւ այդ ջրի հոսքը չեն կարա կտրել, գետա, ոնց կարան, եթե փոխեն ուղությունը, փակեն, ընդեղից փակեն, գնալու է այս կողքի տները, դարձնի վթարային, այսինքն մեր քաղաքապետարանը գումարներ հենց նենց պիտի բան շռայլի, այս ջրի հոսքը որ այսպես գնում է, գնացեք մինչև երկու հարկանի ուսումնարանը, երկու հարկանի, արդեն վթարային է, գնացեք նկարեք և տեսեք, որ երկու հարկանի շենքը արդեն դարձել է վթարային, քանի որ ակտիվ ջրեր են գնում, այսքան անպատասխանատվություն կլինի, որ մենք վերցնենք հենց այսպես ռիսկային բան անենք, միլիարդներ է ծախսվելու շենքի շինարարության ժամանակ, եւ ինչ այնքան անպատասխանատու եմ, ջուրն եմ գցելու դա, ձեր կարծիքով ի՞նչն է իրանց դրդում, սենց մոտենանը, ես չգիտեմ, իրանք եկել էին, տեսական մարմինել էին հրավիրել, ես ամեն ինչը բացատրեցի, բոլոր եզրակացություններն էլ բաննել, կառավարության առընթեր քաղաքաշինության, տեխնիկական և հակարդային տեսության աշխատողներն էլ ստեղային բանը, ես սա տրամադրել եմ իրանց, ես ամեն տեսակ ապահով, հաստատված նախագծով, բոլոր միջոցառումներով բանով շենքը կառուցվում է, ասում եմ նույնիսկ շատ ավելի ամուր, նույնիսկ նախագծով, նախագծից ավել, ասում եմ մենք նույնիսկ մինչև հիմքերը մենք եւ խճային նախապատրաստական շերտ ենք իրականացրել, եւ խամկարաբետոնի շերտ շատ ավելի լայն, տնաշնական կոմբինատի, ճողորդական ասած ԴՍԿ-ի մոնտաժային ձեռնարկության տնօրենը, այս շենքերը, այս հանգույցներով բանով մշակված են համատեղ Մոսկվայի հետ, Սնեպջիլիշա ինստիտուտի հետ, և ամենասեսմական շենքերն են համարվում,